Կամերին իմաց չունի որևէ վիրավորական։ Լավ է լոդի։ Ոն չունի դինեն քեզ ժողովրդի միանան։ Ենթակ է տարբեր մարկալ քաղաքացիներին։ Ես պատեցի որ 7 հոգի բերման են ընդունվել, ես ապեն ներակել որ փաստաբաններ են կենտրոնական բանին գնում։ Ես բայց ես սովական դիտարկմամբ տեսնում եմ 200,000-ը։ Դեռ մի էլ է շոշի վրա քան մեկ է։ Լավ, բայց չի կարող որ։ Այդ վիրտուս ապա վիրտուս են դրանում։ Հրամ ժողին խումբը տարան մոտ 10 րոպե առաջ, հիմա երկրորդ խումբն է տանում, վստահ չենք ուր են տանում, որովհետև փորձ ենք տանում, որ արդեն տանում են մի բազին, հնարավոր է երկրորդ խումբը այլ դեպ տանեն, փորձենք հիմա ճշտել, թե որ բաժին են տեղափոխվում, այս ճանապարհը փակ լինելու պատճառով, վստահ չեմ, որ հեշտ կլինի այս ավտոբուսը որենք սեցկանները ընտվանը ծեմենտամեր։